օգնությամբ փախել է բանտից եւ մինչ 1886 թվականը Պոլսում հյուսն աշխատել։ 1892 թվականին ձերբակալվել է Պոլսի հայատյաց ոստիկանապետի սպանությանը մասնակցելու համար։ Կրկին փախել բանտից։ Գործել է Հրայր Դժոխքի, Աղբյուր Սերոբի խմբերում։ Վերջինիս զոհվելուց հետո 1899 թվականին ղեկավարել է հայդուկային խմբերը։ Կազմակերպել է Սերոբին սպանող Բշարե Խալիլից վրիժառությունը։ 1901 թվականին 30 ֆիդայիններով գլխավորել է Մշո Առաքելոց վանքի պաշտպանությունը 6000 թրքական զորքի դեմ։ 1904 թվականին Սասունի ինքնապաշտպանությունը։ Զբաղվել է Հայ դատի քարոզչությամբ, հրատարակել մարտական հրահանգները։ 1912-ից 13 թվականներին Գարեգին Նժդեհի հետ բուլղարական բանակում կազմակերպել են հայկական կամավորական վաշտ, որն աչքի է ընկել թուրքերի դեմ առաջին Բալկանյան պատերազմում։ 1914-ից 16 թվականներին Կովկասյան ճակատում։